Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լրատվական կենտրոնն է։ Մոսկվան պնդում է, թե Ուկրաինան փորձել է երկու անօդաչու թռչող սարքերով հարվածել Ռուսաստանի նախագահի նստավայրին։ Կրեմլի վրա հարձակում նստ ռուսական կողմի չեզոքացվել է առանց կորուստների։ Կիևն արդեն հայտարել է, որ ոչ մի կապ չունի անօդաչուների ենթադրյալ հարձակման հետ և պայքարում է միայն իր տարածքն ազատագրելու համար։ Քիչ առաջ Կրեմլի մամուլի ծառայությունը հայտնեց, թե Ուկրաինան փորձել է անօդաչու թռչող սարքերով հարվածել Կրեմլին։ Մամուլի ծառայության հաղորդագրության համաձայն այս հարձակման փորձի հետևանքով զոհեր և վիրավորներ չկան։ Այսօր ավելի վաղ Կրեմլի մերձակայքում պայթյունների մասին տեղեկություններ հայտնվեցին տարբեր հրապարակումներում և սոցիալական ցանցերում։ Ըստ ռուսական պետական գերատեսչությունների, Կրեմլն ասում է, որ կատարվածը համարում է ահաբեկչական գործողություն և իրավունք է վերապահում պատասխան միջոցներ ձեռնարկելու, այլ մանրամասներ դեռ չկան։ Մինչ այդ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ժամանել է Ֆինլանդիա, որտեղ սկանդինավյան երկրների ղեկավարների հետ կքննարկի պատերազմի ընթացքը և նրանց օգնությունն Ուկրաինային։ Գագաթնաժողովի թեման է Ռուսաստանի ագրեսիվ պատերազմն Ուկրաինայի դեմ, վերջինիս մշտական աջակցությունը սկանդինավյան երկրների կողմից Ուկրաինայի հարաբերությունները Եվրամիության և ՆԱՏՕ-ի հետ, ինչպես նաև Ուկրաինայի նախաձեռնությունը հանուն արդար աշխարհի, հայտնել է Շվեդիայի կառավարությունը։ Զելենսկին կհանդիպի Ֆինլանդիայի նախագահի, ինչպես նաև Շվեդիայի, Նորվեգիայի, Դանիայի և Իսլանդիայի վարչապետների հետ։ Մինչ այդ ուկրաինական բնակավայրերը կրկին ենթարկվել են զանգվածային ռմբակոծությանը երրորդ օրն անընդմեջ։ Այս գիշեր գնդակոծվել են մի քանի շրջաններ։ Ուկրաինայի ռազմաօդային ուժերը հայտարարել են, որ գիշերային հարձակմանը մասնակցել է 26 շահիդ, որոնցից 21-ը խոցվել է, և կրկին Ուկրաինայի մայրաքաղաքի օդում ուկրաինական հոպ ուժերը կարողացել են խոցել բոլոր անօդաչու թռչող սարքերը։ Դնեպրում 1 անօդաչու թռչող սարք հարվածել է վարչական շենքին Կիրովագրադի շրջանում նավթի պահեստին։ Այսօր առավոտյան էլ ռուսական ուժերի հարվածի տակ էր Խերսոն քաղաքը, նախնական տվյալներով 4 մարդ է զոհվել։ Ընդ որում Խերսոնում 2.5 օրով շուրջ օրյա պարետային ժամ է հայտարարվել։ Հատուկ ռեժիմը կսկսվի մայիսի 5-ին ժամը 8-ին երեկոյան և կտևի մինչև մայիսի 8-ի առավոտյան ժամը 6-ը, հայտնել է Խերսոնի շրջանի ղեկավար Ալեքսանդր Պրակուդինը հավելելով. Այդ 58 ժամվա ընթացքում քաղաքի փողոցներում տեղաշարժվել է արգելված է։ Քաղաքը փակ կլինի նաև մուտքի և ելքի համար։ Справи, а також зробити необхідні запаси продуктів. Ինչի հետ է կապված հատուկ ռեժիմը Ուկրաինայի իշխանությունները չեն հայտնում։ Ավելի վաղ արևմտյան փորձագետները գրել էին, որ ուկրաինական հակահարձակումը կարող է սկսվել հենց այս ուղությամբ։ Լարված է իրավիճակը նաև Ռուսաստանում, ամենօր պայթյուններ, հրդեհներ։ Այս գիշեր Կրասնոդարի երկրամասում Կրիմի հարևանությամբ նավտամթերքով տանկեր է բռնկվել։ Իշխանությունները չեն նշում հրդեհի պատճառը։ Բրյանսկի մարզում էլ երկաթուղում երկրորդ պայթյունն է եղել, եւս 1 բեռնատար գնացք դուրս եկել ռելսերից, հայտնում են շրջանի իշխանությունները։ Այսօր առավոտյանելով ռուսական տելեգրամալիքների փոխանցման պանոթաչու թրչող սարկը հարվածել է Բրյանսկի շրջանի ռազմական օդանավակայանին։ Ենթադրաբար խոսքը Սեշայի օդանավակայանի մասին է, որտեղ տեղակայված է Ռուսաստանի պաշտպանության նախարարության 224-րդ թռիչքային ջոկատը։ Այլ մանրամասներ հարձակումից դեռ չկան։ Հաճախակի դարձած այս հարձակումների ֆոնին ռուսական քաղաքների իշխանությունները հրաժարվում են մայիսի 9-ին անցկացվող հաղթանակի օրվան նվիրված շքերտներից։ Անվտանգության նկատառումներից ելնելով, տոնական շքերտները չեղարկվել են Սարատովի, Կուրսկի, Բելգրադի, Արյոլի և Պսկովի մարզերում, ինչպես նաև բռնակցված Ղրիմում։ Իշխանությունները մտավախություն ունեն, որ տեխնիկայի և ռազմական անձնակազմի կուտակումը կարող է հրահրել հակառակորդին։ Բացի այդ, Ռուսաստանի քաղաքներում, այդ թվում Մոսկվայում, այս տարի անմահ գնդի ավանդական երթեր չեն լինի։ Ուկրաինայի նախագահ Զելենսկու խոսնակ Սերգեյ Նիկիֆորովը BBC-ին ասել է, որ Կիևի նպատակն օկուպացված տարածքների ազատագրումն է, ոչ թե Մոսկվան։ Մենք տեղեկություն չունենք Կրեմլի վրա այսպես կոչված գիշերային հարձակումների մասին, սակայն, ինչպես նախագահ Զելենսկին բազմից հայտարել է, Ուկրաինան բոլոր առկա ուժերն ու միջոցներն ուղում է սեփական տարածքների ազատագրմանը, այլ ոչ թե հարձակվում ուրիշների վրա, ասել է ուկրաինացի պաշտոնյան։ Reuters գործակալությունը քիչ առաջ տեսանյութ է տարածել Կրեմլից, որում երևում է, որ ենթադրյալ հարձակումից հետո որևէ վնաս Պուտինի նստավայրն այնուամենայնիվ չի կրել։
Ադրբեջանի շարունակական սպառնալիքների ու պարբերաբար Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժումների ֆոնին այսօր խորհրդարանում վարչապետ Փաշինյանը հայտարել է, որ մեր տարածաշրջանում անվտանգության համակարգերը դեֆորմացվել են և Հայաստանն առերեսվում է նոր մարտահրավերների։ Ըստ Փաշինյանի, Հայաստանը պետք է նոր կոմպոնենտներ ավելացնի իր անվտանգային ճարտարապետությանը, սակայն փաստ էլ չէ, որ դրանով ռազմավարական անվտանգության հարցն ամբողջովին կլուծվի։ Մեր տարածաշրջանում անվտանգության և կայունության համակարգերը դեֆորմացվել են կամ դեֆորմացված են կամ դեֆորմացվում են, ինչը նշանակում է, որ մենք առերեսվում ենք լրացուցիչ անվտանգային մարտահրավերների, այսինքն այն համակարգը, որը ի սկզբանե պիտի ապահովեր անվտանգությունը և կայունությունը մեր տարածաշրջանում, այդ հանգամանքը ակնհայտորեն չի գործում բավարար արդյունավետությամբ։ Եվ այս առումով իհարկե մեր ռազմավարական խնդիրն է այդ դեֆորմացիայի արդյունքում առաջացած մարտահրավերները կառավարել կամ այդ դեֆորմացիայի բերած անհարթությունները հարթել, բայց ինչ մեթոդներով և ինչ ձևերով է դա հնարավոր անել, կարող է լինել վարկած կամ առաջարկ կամ մոտեցում, որ պետք է նոր կոմպոնենտներ ավելացնել այդ անվտանգային ընդհանուր ճարտարապետությանը, ինչը մոտեցում է, բայց փաստ չէ, որ դրանով ինքնին ռազմավարական անվտանգությունը կապահովի, որովհետև նոր կոմպոնենտները կարող են իհարկե որոշ գոյություն ունեցող ռիսկեր կառավարել, իսկ բայց մյուս կողմից կարող են նաև իրենց հերթին նոր ռիսկեր առաջացնել։ Եվ ռազմավարական առումով, եթե հարց տանք մենք, թե ինչն է կամ ով է, որ կարող է ապահովել կամ երաշխավորել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պատասխանը միանշանակ է, որ անվտանգությունը կարող է ապահովել համապարփակ խաղաղությունը։ Հիմա հաջորդ հարց. Արդյոք իրատեսական է խաղաղությունը կամ հնարավոր է խաղաղությունը։ Այո, իհարկե խաղաղությունը հնարավոր է, բայց նաև պիտի հնարավոր լինի ավելի դետալացված արձանագրել, թե ինչպես է հնարավոր խաղաղությունը։ Պրոբլեմն այն է, որ այստեղ կա երկու կոմպոնենտ, առաջինը քաղաքական կամք խաղաղություն հասնելու համար և երկրորդը խաղաղության հասնելու պարամետրերի մանրամասները։ Ակնհայտ է, որ մենք խաղաղության հասնելու քաղաքական կամք ունենք, այստեղ խնդիրը հետևյալն է, թե ինչքանով մեզ կհաջողվի բանակցային գործընթացի արդյունքում ձևավորել խաղաղության այնպիսի պարամետրեր, որոնք կարող են ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Որովհետև այո, կա տարբերակ, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր լինի այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի են Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, կարող են լինել պարամետրեր, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր է այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի չեն Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Արդեն 3 օր Վաշինգտոնում շարունակվում են հայ-ադրբեջանական բանակցությունները։ Շատ մանրամասներ, սակայն հայտնի չեն։ Ազատությունը Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարներին հյուրընկալած Միացյալ Նահանգների պետդեպարտամենտից է հետաքրքրվել, թե արդյոք քննարկվում է նաև Լեռնային Ղարաբաղին առնչվող հարցեր։ Ամերիկյան կողմից պատասխանելով ընդգծել են, որ իրենք հարթակ են տրամադրել երկխոսության համար, սակայն Երևանն ու Բաքուն պետք է որոշեն, թե որ հարցերն ի վերջո կլինեն հայ-ադրբեջանական կարգավորման փաստաթղթում։ Վաշինգտոնը Բաքվին և Երևանին խնդրել է դիտարկել, ինչպես լավագույնս պաշտպանել Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքներն ու անվտանգությունը։ Պատասխանելով ազատության հարցին, արդյոք այս օրերին Վաշինգտոնում ընթացող հայ-ադրբեջանական բանակցություններում քննարկվում են Լեռնային Ղարաբաղին առնչվող հարցեր, փոխանցել են Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից։
Չափազանց շատ կյանքեր խլած ու շատ երկար տևող հակամարտությանը տևական կարգավորում գտնելու միակ ճանապարհը այն է, որ ի վերջո այս մարդիկ իրենց ապահով զգան իրենց տներում և նրանց իրավունքները պաշտպանված լինեն։ Այնուհանդերձ հստակ չէ, բանակցվող փաստաթղթի նախագծում Լեռնային Ղարաբաղին անդրադարձ կլինի, թե ոչ։ Պետդեպարտամենտը ընդգծել է, իրենք տարածք են տրամադրել երկխոսության համար, իսկ թե ինչ կարող է տեղ գտնել համաձայնության մեջ, ինչը ոչ, նաև հարաբերությունները կարգավորելու համաձայնության շրջանակը, բնույթն ու բովանդակությունը պետք է կողմերը որոշեն։ Բանակցություններին նախորդած Հայաստանի իշխանության հռետորաբանությունը մտահոգիչ համարող ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ Դիմադիր Արմեն Ռուստամյանը վտանգ է տեսնում, որ Վաշինգտոնյան բանակցությունները Ղարաբաղի ինքնորոշման հարցը ոչ թե բարձրացնելու հնարավորություն կարող են դառնալ, այլ փակելու։ Դա ըստ քարտուղարության հայտարարության կլինի Հայաստանի մեղքով։ Ենթատեքստը դա է, շատ հստակ։ Այսինքն ասում է, երկու կողմերը պետք է որոշեն, ինչ ընդգրկել, ինչը չընդգրկել, ինչը կարևորել, ինչը չկարևորել։ Դառնում է, որ Հայաստանն ամեն ինչ անում է, որպեսզի հասնի ամեն գնով խաղաղության, և դա նշանակում է բավարարել Ադրբեջանի պահանջները։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ներկայիս ղեկավար իշխանական քաղաքացիական պայմանագրի Սարգիս Խանդանյանին հարցրինք. Հայաստանը քննարկումների ընթացքում բարձրացնելու է Ղարաբաղի ինքնորոշման հարցը։ Ես կարծում եմ, որ այս հարցը նաև այս բանակցությունների ընթացքում է բարձրաձայնվում, որպեսզի մեխանիզմ ուրեմն կամ ֆորմատ ձևավորվի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցում, կլինի դա խաղաղության համաձայնագրի մաս, կլինի դա առանձին ձևաչափ, թե այլն, արդեն դա բանակցությունների հարց է, քննարկման հարց է։ Այսինքն զուտ ձևաչափի հարցն է Հայաստանը հիմա բարձրացնում, և ոչ թե այդ ինքնորոշման հարցը լինելու, ճիշտ եմ հասկանում, Ստեփանակերտ Բաքու բանակցությունների հարց է բարձրացվում այս բանակցությունը։ Չէ, ոչ միայն ձևաչափի, այլ ես խոսեցի գործիքի մասին, բայց իհարկե ամենակարևորը նպատակն է, իսկ նպատակն այն է, որ պետք է Լեռնային Ղարաբաղի հայությունը կարողանա Լեռնային Ղարաբաղում ապրել և իրացնել իր բոլոր իրավունքները և իրեն անվտանգ զգալ Լեռնային Ղարաբաղում։ Սա է գլխավոր նպատակը, և սրա շուրջ է նաև Հայաստանը բանակցում։ Հայաստանի արտգործնախարարությունից փոխանցեցին հայ-ադրբեջանական քննարկումներն այսօր էլ շարունակվում են։ Ըստ նախնական ծրագրի վաղը դրանց վերջին օրն է։ Ըստ Թուրան գործակալության սպասվում է, որ վաղը նաև պետքարտուղար Բլինքենը կմասնակցի արտգործնախարարների ամփոփիչ բանակցություններին։ Արտգործնախարարության խոսնակի փոխանցումը ամերիկյան մասնակցության և այլ մանրամասների մասին վաղը կհայտնեն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հույս է հայտնել, որ Վաշինգտոնում Ադրբեջանի ու Հայաստանի արտգործնախարարների բանակցությունների ընթացքում կհաջողվի առաջընթացի հասնել Բաքվի ու Երևանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում։ Հուսով եմ, որ Վաշինգտոնում բանակցությունները կտան, եթե ոչ արդյունք, ապա գոնե տեսանելի առաջընթաց, հայտարարել է Ալիևը։ Ըստ Ադրբեջանի նախագահի, Բաքուն խաղաղության պայմանագրի նախագծի 4 տարբերակ էր ուղարկել հայկական կողմին, և ի վերջո Երևանը պատասխանը ներկայացրել է Վաշինգտոնի հանդիպումից ընդամենը մեկ շաբաթ առաջ, սակայն Բաքուն այդ պատասխանում ըստ Ալիևի կրկին տարածքային պահանջներ է տեսել։ Ադրբեջանի նախագահը նորից հայտարարել է, թե խաղաղության պայմանագրում Լեռնային Ղարաբաղի հարցը ներառելու ցանկացած փորձ հակաարդյունավետ է, նաև սպառնացել, որ եթե Հայաստանը կառուցողական մոտեցում չցուցաբերի, ապա Բաքվի ու Երևանի միջև խաղաղություն և փոխգործակցություն չի լինի։ Ադրբեջանը հայկական հայտնի բանակցություններն անցկացվում են այլ երկրի մասնակցությամբ, այլ ոչ թե Ռուսաստանի։ Համապատասխանաբար այդ բանակցությունների գործընթացից պետք է հետաքրքրվել անմիջապես մասնակիցներից, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, պատասխանելով Վաշինգտոնում Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների բանակցությունների մասին հարցին։ Ռուսաստանցի պաշտոնյան նաև նշել է, որ Մոսկվան այդ բանակցությունները կմեկնաբանի միայն հանդիպման արդյունքներով կողմերի հայտարարություններից հետո։ Իսկ հենց Մոսկվայում Ադրբեջանի ու Հայաստանի արտգործնախարարների հանդիպում անցկացվելու մասին Զախարովան ասել է, որ Երևանն ու Բաքուն հաստատել են իրենց պատրաստակամությունը, ժամկետների մասին կհայտնեն ավելի ուշ։
Ինչ ճակատագիր է սպասվում դադիվանքին, որը 2020 թվականի պատերազմից հետո մնացել է ադրբեջանական վերահսկողության տարածքում, սակայն ռուս խաղապահների հովանու ներքո։ Ուխտավորների այցերն այնտեղ արգելելուց ամիսներ անց Բաքուն հիմա էլ պնդում է, թե իր վերահսկողության տակ անցած դադիվանքից նաև այնտեղ ապրող հայ հոգևորականները պետք է հեռանան։ Մայրաթորից վստահեցնում են, որ վանականները շարունակում են իրենց բնականոն ծառայությունը։ Հայ հոգևորականները շարունակում են դադիվանքում իրենց հոգևոր ծառայությունը, ազատությանը փոխանցեցին Մայրաթորից, արձագանքելով Բաքվից հնչող նոր սպառնալիքներին։ 2020 թվականի պատերազմից հետո Քարվաճառում հայ առաքելական միջնադարյան վանական համալիրը Ադրբեջանին անցավ, բայց գտնվում է ռուս խաղաղապահների վերահսկողության տակ։ Ուխտավորների այցերը արգելելուց ամիսներ անց Բաքուն պնդում է, որ նաև դադիվանքում ապրող հայ հոգևորականները պետք է հեռանան։ Հայ հոգևորականները շարունակում են իրենց ծառայությունը շնորհիվ ռուս խաղապահների երախտաժան առաքելության, որը ապահովում է վանքի անվտանգությունը։ Դարձյալ պնդելով, թե վանական համալիրը աղվանական է, երեկ Ադրբեջանում կրոնական կազմակերպությունների հարցերով պետական կոմիտեի նախագահը հայտարարել էր, թե հայ հոգևորականները պետք է հեռանան այնտեղից։ Պատմական անհերքելի փաստ է, որ վանքը ի սկզբանե եղել է հայկական և որևէ առնչություն չի ունեցել աղվանից եկեղեցու հետ։ Առավել ևս այսօրվա նորը հայտ աղվանա ուդիական կրոնական համայնքի հետ։ Հակադարձում են Մայրաթորից։ Պատերազմից հետո Ռուսաստանի նախագահն էր հայտարարել, վանքը իր անձնական պաշտպանության տակ է, իսկ Ադրբեջանի նախագահը պարբերաբար հավաստիացնում է. Ադրբեջանում ազգային և կրոնական հողի վրա խտրականություն երբեք չի եղել, չի լինելու։ Արցախում հիշում են այս խոստումները, բայց իրադարձությունների հաջորդականությունը հակառակն է ապացուցում։ Սա հիբրիդային պատերազմ է, ազատությանը փոխանցեց Արցախի մշակույթի փոխնախարար Լեռնիկ Հովանիսյանը։ Մեր դեմ վարվում է տոտալ հիբրիդային պատերազմ, որի մեջ ներառում է նաև մշակութային պատերազմը և իր մշակութային էթնոցիտի քաղաքականության մասնիկն է դադիվանքի հետ կապված այս բոլոր հարցերը։ Ադրբեջանի պետական քաղաքականությունն է մեր ընդհանուր ինքնության դեմ։ Ավելի վաղ տեղեկատվություն էր շրջանառվում, թե Ադրբեջանը դիմել է ռուսական կողմին դադիվանքի հայ հոգևորականներին ռուս հոգևորականներով փոխարինելու համար։ Արցախցի պաշտոնյան փոխանցեց, որ այդ հարցը օդում մնաց, իսկ դիմել է արդյոք հայկական կողմը ռուսներին իր վերահսկողության գոտում ադրբեջանական նկրտումները զսպելու համար։ Հովանիսյանի խոսքով ռուսները համենայն դեպս որևէ քայլ չեն ձեռնարկում, որ հայ հոգևորականները դադիվանքից հեռանան։ Ռուս խաղապահներն էլ ապահովում են այդ մեր հայ հոգևորականների անվտանգությունը։ Բաքվի այս նոր պահանջին զուգահեռ արցախցիները շարունակում են ակցիաներ անցկացնել։ Հայաստան-Արցախ սահմանագծին տեղադրված ադրբեջանական անցակետը հանելու պահանջով։ Բաքվի և Ստեփանակերտի հետ բանակցող ռուս խաղաղապահները դեռ միայն խոստումներ են տալիս, թե շաբաթվա վերջին արդյունքների մասին կտեղեկացնեն։ Ոչ Արցախի Հանրապետության էթնիկ զտմանը շարժումը քիչ առաջ հայտարարեց, որ այսօր ժամը 3-ին նորից ակցիայի են դուրս գալու։ Հայաստանյան ավիաընկերությունների համար օթային տարածքն առանց բացատրության և անակնկալ փակելուց օրեր անց Թուրքիայի ներկայացուցիչները բացատրել են, թե որն էր այդ քայլի պատճառը։ Օթային տարածքը փակել են Երևանում Նեմեսիս գործողության հուշարձանի տեղադրման պատճառով։ «Ես դա չեմ կարող ընդունել», հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն, սպառնալով, որ անհրաժեշտության դեպքում կարող են այլ քայլեր ևս ձեռնարկել։ Հայկական օթանավերի դիմաց Թուրքիան փակել է իր օթային տարածքը Նեմեսիս գործողության մասնակիցների հուշակոթողի պատճառով, որն անցած ամսին բացվեց Երևանի Օղակաձև զբոսայգում։ Այս մասին ասել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն թուրքական NTV հեռուստաընկերության եթերում, զգուշացնելով, որ եթե սադրանքները շարունակվեն, Թուրքիան կդիմի այլ միջոցների։ «Մենք չենք ընդունի նման սադրանքները»։ Ի պատասխան ահաբեկիչների հուշարձանի բացման Թուրքիան փակել է իր օթային տարածքը Հայաստանի օթանավերի դիմաց։ Հայկական ավիաընկերությունները վերջին շրջանում աշխարհի տարբեր կետեր էին թռչում Թուրքիայի օթային տարածքով։ Հիմա մենք փակել ենք երկինքը։ Արգելքը վերաբերում է նաև բարձրաստիճան պաշտոնյաների օթանավերի թռիչքներին։ Բացառության կարգով մենք թույլատրել ենք Հայաստանի խորհրդարանի նախագահի այցը Թուրքիայում միջազգային միջոցառմանը մասնակցելու համար։ Նման գործողությունները շարունակվելու դեպքում կհետևեն նոր քայլեր», ասել է Չավուշօղլուն։
Նրա խոսքերով Երևանում տեղադրված հուշարձանը նվիրված է ահաբեկիչների, որոնք 1920-ականներին Ադրբեջանում սպանել են Թուրքիայի եղբայրներին, նաև Թուրքիայի քաղաքացիներին, Թուրքիայի արտգործնախարարությունը ուժային կառույցներից հետո ամենաշատ կորուստներ կրած գերատեսչությունն է, ասել է նա և ընդգծել. Որպես արտգործնախարարության ղեկավար ես չեմ կարող ընդունել Երևանում կատարվածը։ Նա ասել է, որ հայկական կողմի պարզաբանումները, թե հուշարձանը տեղադրվել է մունիցիպալ կառույցների, այլ ոչ թե իշխանությունների կողմից, հեռու է անկեղծությունից և սխալ է։ Նա նշել է, որ սկսելով հարաբերությունների նորմալացման գործընթացը, Անկարան և Երևանը նախապայմաններ չեն դրել Օսմանյան կայսրությունում հայերի ցեղասպանությունը ճանաչելու կամ ժխտելու հարցով, բայց մենք չենք ընդունում այդ հուշարձանի տեղադրումը, որը գովաբանում է ահաբեկիչներին, որոնց ձեռքով զոհվել են մեր դիվանագետները, քաղաքացիները, նաև ադրբեջանցիներ։ Սա նրանց կողմից բարի մտադրությունների բացակայության դրսևորում է, ասել է Չավուշօղլուն։ Լրատվական կենտրոնի այս ժամի թողարկմանը նախատեսել էինք այսքանը, ուղիղ եթերում կլինենք նաև ժամը 20-ին, շարունակեք հետևել մեր աշխատանքին, ցտեսություն։